դուս բերենք փոսից մեր ժողովրդին։ Ես կարծում եմ, հարցը պիտի տա քաղաքի, Արտաշատի քաղաքապետին։ Այսինքն կապ չկա քաղաքային իշխանության հետ, տեղեկություն չունեք։ Ձեր հարցը տեղափոխեք ոչ հասցեալ։ Ես դուք ինչ եք կարող։ Գիտեք, որ բժիշկ եմ։ Խնդրում եմ, մի խանգարեք։ Եվ խնդրում եմ, մի խանգարեք։ Ավելի շատ պետք է խոսեմ առողջապահության մասին։ Գիտեք, կգա խոսենք։ Որպեսզի ցույց տանք, որ մենք ինչ որ ասել ենք, կատարել ենք, մասնավորապես տնտեսական ոլորտում։ Մենք չունենք որևէ գերիշխող դիրք զբաղացնող մատակարար, որի քանակը մատակարարման չի աճել։ Դա բերել է նրան, որ նոր տարվա շեմին, նույնիսկ երբ որ վերին լարսը փակ էր եւ ապրանք չեր մտնում Հայաստան, մենք չենք ունեցել սպառողական աճ։ Գազի եւ կիլովատի գներն ենք իջացրել։ 4 անգամ մենք նվազեցել ենք բանկային տոկոսի ռեֆինանսավորման տոկոսը։ Մենք ստեղծել ենք, ունեմ եղեք լավատես։ Կողք թողեք այն նեղվածությունը, հիասթափությունը, որը մենք ունենք եւ ունենք օբյեկտիվ պատճառներով։ Եվ լավ տրամադրվեք կողքինին։ Եվ հանդուրժող եք։ Երկրորդը։ Ուզում եմ, որ ձեր ընտանիքներում լինի տաք, ջերմ, խաղաղ, սիրո մթնոլորտ։ Երրորդը։ Ուզում եմ, որ դուք բավարարված լինեք, ինչպես են ձեր երեխաները կրթվում, ինչպես են իրենք ձեզ վերաբերվում եւ ինչպիսի քաղաքացի են իրենք իրենց երկրի համար լինում։ Ուզում եմ, որ դուք շատ բավարարված լինեք, թե ինչպես եք դուք ձեր ծնողին վերաբերվում, ձեր ժողովրդական պարտն եք տալի։ Ուզում եմ, երբևիցե ճնշված չլինեք անարդարության պատճառով։ 5-րդը կամ 6-րդը։ Ուզում եմ, որ դուք միշտ ճիշտ գնահատված լինեք ձեր աշխատանքով։ 7-րդը։ Շատ եմ ցանկանում, որ դուք ամեն օր, ամիս, 3 ամիսը մեկ զգաք, որ դուք ապրում եք ավելի լավ, քան նախկինում։ 8-րդը։ Ուզում եմ, որ դուք վաղվա օրվան տրամադրվեք շատ լավատեսորեն, վստահ ալնելով, որ որևէ մի պահ չի գալու, որ ձեր երեխան կամ դու կամ ձեր թոռը կենսաղային պայմանները բարելավման առումով լքելու է իր երկիրը։ Եվ վերջինը, առաջարկ։ Եթե դուք ուզում եք այս 9 կետը կատարվի, ես խորհուրդ եմ տալի ձեզ ապրիլի 2-ին ձեր քաղաքացիական դիրքորոշումը կատարեք։ Եթե դուք որոշեք, որ դուք տալիս եք ձայնը մեր թիմին, մեր ռեյտինգային թիմակիցներին, Հայաստանի Հանրապետական կուսակցությանը, ապա հավանականությունը, որ այդ բոլոր իմ ցանկությունները կկատարվեն, շատ կտրուկ աճում է։ Ուզում եմ անպայման հավատացած լինեք, ձեր մեջով անցկացնեք։ Մենք ոչ մի բանով ոչ մեկին չենք զիջում։ Այս իրավիճակում, որ ապրում ենք եւ մի քիչ կուչ ենք եկել, դա չի նշանակում, որ մենք լավ ապագա չունենք։ Հիշեք մեր պատմությունը, մեր ազգը ինչպիսի դժվարություններով է անցել, ինչ հալածանքներով, ցեղասպանությամբ, եւ միշտ ամուր են կանգնել, միշտ ձգտել են անկախ պետությանը։ Այսօր ունենք անկախ պետություն, որտեղ որ մենք մեր դիրքորոշումը կարող ենք արտահայտել, մեր եսը պահել, մեր ստոիկան պահել։ Չունենք այն երազած երկիր, այն սոցիալ-տնտեսական խնդիրները, բայց մենք ռեալ գիտենք ոնց ենք դա անելու։ Այդ իսկ պատճառով, եթե քվեարկեք մեր թիմին, մենք ձեր առաջ պատասխան ենք տալու եւ ձեր հետ միասին կառուցելու ենք այն երազած երկիրը, որը մեզ հասնում է։ Ուրա! Ուրա, Արտաշատ, եկեք չեմ ծա